Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավարը հայտարարել է, որ մերձավոր արևելքի ահաբեկչական կազմակերպությունների հազարավոր զինյալներ են տեղափոխվում Ղարաբաղյան հակամարտության գոտի։ Մեկնաբանելով իրավիճակը Ղարաբաղյան հակամարտության գոտում, Սերգեյ Նարիշկինը համոզմունք է հայտնել, որ կողմերը կվերադառնան բանակցությունների սեղանի շուրջ։ Իսկ Ֆրանսիայի նախագահն ավելի վաղ հայտարարել էր, որ Իդլիբից 300 սիրիացի գրոհային է Թուրքիայի Գազիանթեփ քաղաքով Բաքու տեղափոխվել։ Էմանուել Մակրոնի խոսքով այդ մարդիկ նույնականացվել են, նրանք պատկանում են Հալեպի շրջանում գործող խմբին։ Սիրիացի զինյալների Ղարաբաղյան պատերազմին մասնակցության փաստը հաստատել է նաև Սիրիայի նախագահը։ Բաշար Ասադը նշել է, որ այդ ահաբեկիչները գործիք են Թուրքիայի ձեռքում տարածաշրջանի այս կամ այն հատվածը ապակայունացնելու փորձերի ընթացքում։ Սիրիայի նախագահը հավելել է, որ հայ-ադրբեջանական հակամարտության գոտում նոր լարվածության ծագման մեղավորը հենց Էրդողանն է։ Թուրքիան տարբեր երկրներից եկած այդ ահաբեկիչներին օգտագործեց Սիրիայում։ Հետագա այդ նույն մեթոդը կիրառեց Լիբիայում։ Նրանք այդ երկրում օգտագործեցին սիրիացի ահաբեկիչներին։ Ավելի քան հավանական է, որ Թուրքիան նույնն են անում նաև Լեռնային Ղարաբաղում։ Արևմտյան մամուլը ևս շարունակում է Լեռնային Ղարաբաղի սահմանին ծավալված ռազմական գործողություններին սիրիացիների մասնակցության վերաբերյալ փաստական տվյալներ հրապարակել։ Ամերիկյան հեղինակավոր Foreign Policy հանդես ներկայքում ծավալուն հոդված է զետեղել, որի առաջին իսկ պարբերությունից պարզ է դառնում, թե ինչ ծանր կորուստներ են կրում Ադրբեջանի կողմից կռվող սիրիացիները Լեռնային Ղարաբաղում։ Այստեղ Ադրբեջանում տիրող վիճակից բոլոր մարտիկներն էլ դժգոհ են։ Զինակիցներից մի քանիսի զոհվելուց հետո հոգեբանական վիճակը ծանր է։ Foreign Policy-ին փոխանցել է այս պահին ադրբեջանական Բարդա քաղաքի մերձակայքում գտնվող սիրիացի զինյալներից մեկը։ Մեկ այլ զինյալի խոսքով էլ Ադրբեջան մեկնելուց առաջ իրենց խոստացել էին, որ հսկելու են խողովակաշարի անվտանգությունը, հերթապահելու են շփման գծի երկայնքով։ Փոխարենը զինյալներին միանգամից ներքաշել են մարտերի մեջ անգամ առանց ադրբեջանական ուժերի աջակցության։ Մեկ այլ զինյալ էլ պատմել է ծառայության ծանր պայմանների մասին, 20-ից 30 հոգով քնում ենք նույն վրանում եւ օրական 2 անգամ մարտական հերթապահություն են կանգնում 6-ական ժամով։ Foreign Policy-ի տվյալներով մեծաթիվ զոհված սիրիացիների մարմինների վերադարձը Աֆրին ծանր հոգեբանական մթնոլորտ է ստեղծել նաև Սիրիայի հյուսիսում։ Նրանց հարազատները մեղադրել են Թուրքիայի իշխանություններին, որոնք օգտվել են երիտասարդների աղքատությունից եւ նետել նրանց դժոխքի մեջ։ Զարուհի Ռշտունի, Զինուշ։